Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող, հարգելի հանդիսատես եւ հարգարժան ժյուրի։ Այսօր թվով 10-րդ գալահամերգն է, ինչը նշանակում է, որ մոտենում է ավարտին մեր այս նախագիծը, բայց քանի գնում հետաքրքրանում է նաեւ մեր նախագիծը եւ այսօրվա մեր նախագիծը պետք է բացի միասնավորություն մի մարդ ով դուրս մնաց այս շաբաթ նախագծից, ով է նա, կարող եք ասել ինձ։ Սարգիս Դավթյան, այո, ծափարենք Սարգսին, նա այս շաբաթ դուրս մնաց նախագծից։ Բայց մեր նախագծում ոչ մեկ դուրս չի գալիս եւ տենց հեռանում գնում։ Մրցույթային փուլից են նրանք դուրս մնում, սակայն նախագծում մնում են եւ մեզ հետ են մինչեւ վերջ։ Եվ այսպես դիմավոր եք Սարգիս Դավթյանին, ով կկատարի լորվա 3 ոտ ստեղծագործությունը եւ մոլդովական բալ եղանակ։ Ձեր ծափարությունները։
Սարգիս Զավթյան.